Կրթությունը մեզ համար ռազմավարությունների ռազմավարություն է։ Մեր ընկալումը հետևյալն է. չկա որևէ բան, որ հնարավոր է անել ավելի լավ առանց կրթության։ Պետական կառավարման համակարգում սա հատկապես կարևոր է։ Կատարողականի հիման վրա վարձատրության նոր համակարգը ներդնելիս և ներդրման մեջ մեր կարևոր մոտիվացիաներից մեկը այն է, որ մենք այնտեղ մեխանիզմներ ենք ստեղծում, որպեսզի պետական պաշտոնյաները կրթության այս անհրաժեշտությունը ոչ միայն գիտակցեն, այլև այս համակարգով իրենք որոշակի խթաններ ստանան իրենք իրենց կրթության վրա ներդրում անելու։ Եթե լավ կատարողականը և կրթությամբ զբաղվելը պետք է բերի որոշակի բոնուսներ, կրթությամբ չզբաղվելը պետական պաշտոնյայի համար պետք է բերի մալուսներ։ Այսինքն պետք է նվազի վարձատրությունը այն տրամաբանությամբ, որ պաշտոնյան չի օգտվել այդ հնարավորությունից և ներդրում չի արել իր կրթական ցենզը շարունակաբար բարձրացնելու համար։